Ես այսօր ցույց եմ տալու կտոցով նվագել ու շեշտ բամբ հետարված, ձախարված, աչարված։ Հիմա ցույց եմ տալու կտոցով նվագել։ Մեկ անգամ եմ ցույց տալու։ Կարող ես սենց հետ դնել դոլը։ Արդեն կտեսնեք, այդպես չի լինի։ Հիմա շեշտ բամբ, հիմա շեշտը, շեշտ այս սենց ենք դնում, այս ենք բաց։ Բամբս փակած ձեռը։ Կետարվածը սենց։ Հիմա ձախարված։